Azat amartikները որոշել են շարունակել օրերս Շանթ Հարությունյանի հայտարարած հեղափոխությունը։ Այսօր Ազատության հրապարակում մոտ 200 քաղաքացիների մասնակցությամբ հանրահավաքին Ղարաբաղյան պատերազմի վետերանները հայտարարեցին, որ աջակցում են Շանթ Հարությունյանին եւ չեն ընդունում ոստիկանների ձեռնարկած գործողությունները։ Հենց երկու օր առաջ տեղի ունեցած դեպքերը պատճառ հանդիսացան, որ այսօր ազատամարտիկները պահանջեն գործող իշխանությունների հրաժարականը։ Հանգիստ եղել կռվել թշնամուդեմ, ամենադժվարը ներքին թշնամուդեմ կռվելն է, քո միջի թշնամուդեմ։ Շատերը հիմա որ խոսում են Շանթի արածից, դե ինչ էր, մեկ այսպես, մեկ այնպես եւ այլ եւ այլը, այստեղ առարկայական մասը չի կարևորագույնը, սիմվոլների լեզվով բան կատարվեց։ Մոտ 70 տարի առաջ, երբ ֆաշիզմը օկուպացնում էր ողջ Եվրոպան, Հույներից մեկը, Մանոլիս Գլեզուսը, մի գիշեր Ակրոպոլի տարիքից պոկեց և վառեց դեննետեց ֆաշիզմի դրոշը։ Այդ օրվանից սկսվել է եվրոպական դիմադրության շարժումը, որը վերջներեց ֆաշիզմին։ Այդ բիսպրիձելը, որի մեջ մասին մենք խոսում ենք, նույն ֆաշիզմն է, և նա պետք է ճխլվի, նա չպետք է գոյություն ունենա Հայաստանում։ Կուսակցությունները սկզբունքորեն տարաձայնություններ չունեն։ Բոլոր այն կուսակցությունների հետ, որ մենք հանդիպել ենք կլոր սեղանի շուրջ, քննարկվել են երկու հարց։ Մեկ երկրի կարգավիճակի, իրավիճակի հարցը, իրավիճակը բոլորը գնահատել են բացասական։ Երկրորդ, ինչ ենք անելու, բոլորի խոսքը սկզբունքորեն մեկն է, այս իշխանությունների օրոք ոչինչ հնարավոր չի անել, ուրեմն սրանք պիտի գնան։ Սերժ Սարգսյանը այլևս ադեկվատ չի, եթե նույնիսկ Սերժ Սարգսյանը կամ այս իշխանություն կոչվածները նույնիսկ եթե արդար ընտրված լինեին, այլևս նրանք Հայաստանի առջև տարածած մարտահրավերների ադեկվատ չեն, նրանք չեն կարող։ Հանրահավաքին ներկա էր նաև Ազգային ժողովի Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավոր Տիգրան Ուրիխանյանը, ով Ազատության հետ զրույցում ասաց, որ կուսակցությունը կիսում է ազատամարտիկների մտահոգությունները։ Մենք կառուցողական դաշտում ենք, այն որ երկրում անհրաժեշտ է փոփոխությունների իրականացում, դրա մասին նոր չէ, որ խոսել ենք, եւ որ փոփոխությունները պիտի լինեն համակարգային, դա էլ նորություն չէ, եւ մենք անընդմեջ դրա մասին խոսում ենք։ Ազատամարտիկները հայտարարեցին, որ հաջորդ հինգշաբթի մեծ հանրահավաք են կազմակերպում, որին պարտավոր է ներկայգտնվել երկրի ապագայի մասին մտածող յուրաքանչյուր քաղաքացի, կմիանան նաեւ մի շարք կուսակցություններ եւ միասին կքննարկեն Սերժ Սարգսյանին նախագահի պաշտոնից հեռացնելու ծրագիրը։ Դուք պիտի բոլորդ տեղում լինեք, ժողովուրդ, եկեք ազգովի ես հարցը լուծենք, որովհետև մեզ պատիվ չի բերում և չի կարող բերել Սերժ Սարգսյանի աղանդավորական շարժման գոյություն Հայաստանում։